Ակայն շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ։ Թող միշտ ոնցան փորձանք վերջին ձեր առաքելությունը կատարեցիք, միշտ որտեղ գնաք, անփորձանք վերադառնաք ձեր օջախները։ Հույս ունենանք, որ այս վերջին փորձությունը, որ մերազգին բաժին հասավ և հանգնեցինք հայտարակ հաստի առաջ, Աստծո կամոք երևի կհաջողի նորից այս փորձառածը վերականգնել, բայց մեկն միշտ, ոչ թե նորից հարաբերական։ Օջախներում ցանկանում եմ, որ միշտ խաղաղություն, համերաշխություն տիրի բոլորիդ, մի քանի օրից նոր տարի է գալիս, թող 21 թվականը լինի մեր ազգի, մեր ժողովրդի, բոլորիս ընտանիքների համար հաջողության տարի, և այս փորձությունը, որ այս տարում ես բաժին հասավ, շատ ընտանիքներ, բազմաթիվ ընտանիքներ 20 թվականին ունեցան կորուստներ, սևազգեստ մայրեր, հայրիացան մեր բազում, բազմաթիվ մեր քույրեր, թող միայն հետ այսուր եւ հանդիպենք, միայն հաջողության, միայն լավ առիթների, միայն հաղթանակների համար։ Բոլորիդ հաջողությունը մաղթում եւ բարի ճանապարհ ձեզ։